Ես իհարկե լրիվ այլ ելույթ էի պատրաստել, բայց այդ ելույթը կունենամ մտքերի փոխանակության ժամանակ, իսկ հիմա կանդրադառնամ Ագն Ալեքսանյանի հնչեցրած հարցերին։ Նախ պարոն Ալեքսանյանը հարցերը հնչեցրեց եւ հեռացավ, բայց ոչինչ երևի կաբինետում լսում է։ Սկսենք վերջից։ Բանակցային գործընթացը հանրայնացնելու հետ կապված։ Բայց մենք դրա կարիքը չունենք։ Նիկոլ Փաշինյանն է դա արել։ Կապանի իր ասուլիսի ժամանակ հստակ ներկայացնելով, թե այդ պահին ինչ բանակցային ժառանգություն է ստացել Փաշինյանը եւ իր խումբը։ Մի հատ խնդրում եմ մեր բոլոր քաղաքացիները բացեն նայեն ու հասկանան, թե ինչ երանելի ժառանգություն էր դա։ Ես չեմ ասում, որ դրանից հետո համանախագահները հայտարարություն էին տարածել, կոչանելով կոնֆիդենցիալ փաստաթղթերը չհրապարակել, ի թիվս հազարավոր այլ տարբերությունների, այլ դա է ձեր ու մեր տարբերությունը, որ մենք հասկանում ենք, ինչը կարելի է հրապարակել, իսկ ինչը ոչ։ Դրանից հետո դրա մասին խոսել են Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչները, ասելով, որ Շուշին երբեք չի եղել բանակցային գործընթացի մեջ որպես շրջանառվող կամ քննարկվող փոխսիչում, երբեք։ Ցավով եմ ասում, որ Ադրբեջանի նախագահի հնչեցրած հաստերն եմ բերում Հայաստանի ինֆորմացիոն դաշտ, բայց նաև Ալիևն է ասել, որ ըստ այն ժամանակ բանակցվող փաթեթների Քելբաջարը, Լաչինը երբեք չէին դառնալու ադրբեջանական։ Երբեք։ Դրանից ավել ինչ հանրայնացնենք։ Հաջորդին անդրադառնալով ես պիտի մի բան էլ հիշեմ։ Խոսվեց բանավոր պայմանավորվածությունների մասին, եթե պարոն Ալեքսանյանը ակնարկում է, որ ես խոսում եմ այսպես կոչված միջանցքի մասին բացարձակ, խոսքը գնում է շատ ավելի շատ վտանգներ ներկայացնող ու ցավոք իրողություն դարձած փաստերի մասին։ Եկեք հիշենք, թե 18 թվականին ինչպես է Նիկոլ Փաշինյանը պայմանավորվածության եկել Ադրբեջանի նախագահի հետ, սահմանային լարում չստեղծել, որովհետև ինքը ներքաղաքական խնդիրներ ունի, Փառք Աստծո, էլի հայ զինվորի կյանքը փրկվել։ Բայց փաստացի մեր վրա Ալիևին են բերել։ Պիտի նաև հիշեցնեմ Փաշինյանի բանավոր հրամանը, որը հակասում է նոյեմբերի 9-ի փաստաթղթում առկա պայմանավորվածություններին Սյունիքից հետքաշման, զորքերի հետքաշման հրամանը, որը ուղիղ հակասում է նոյեմբերի 9-ի պայմանավորվածություններին։ Եվ ամենացավալին ու կարևորը, Սուս Սաղավնո Բերձոր, անցյալ տարվա ամռանը հանձնման գործընթաց, որը ըստ նոյեմբերի 9-ին պայմանավորվածության պիտի տեղի ունենար շատ ավելի ուշ, եւ որի հետևանքով է հիմա բլոկադայի մեջ, հնարավորություն ունի Ադրբեջանը բլոկադայի մեջ դնել Արցախ։ Ինչ վերաբերվում է Մհերին, Մհերը իրականում փախնող տղա չի, ես նորից եմ դա ասում։ Մհերը գործել է ինքնապաշտպանությունից դրթված եւ հեռացել վայրից, որովհետեւ գիտեք, այստեղ որոշ մարդիկ կան, այդ թվում նաև հարց տվողը, ովքեր սովորություն ունեն շատով հարցակվել մեկի վրա, բայց դա էլ խնդիր չի։ Արմենուի Գյուրեղյան։